Ծաղկազարդի տոնական պատարագից հետո եկեղեցիները շարունակում են մարդաշատ մնալ։ Հավատացյալները երեկոյան ժամերգության ընթացքում մասնակցում են մեկ այլ խորհրդավոր արարողության, որ կոչվում է դռնբացեք։ Ինչպես Շնորհք Պատրիարքն է իր ավագ շաբաթը գրքում նշում, թե ծաղկազարդը և թե դռնբացեքը մուտքի արարողություններ են։ Պարզապես դրանցից առաջինը Քրիստոսի դեպի Երուսաղեմ հաղթական մուտքի հիշատակումն է, իսկ երկրորդը ամենքիս խորհրդանշական մուտքը դեպի Վերին Երուսաղեմ, երբ դիմում ենք Տիրոջը, բաց մեզ Տեր ողորմության դուռը խնդրանքով։ Սաղմոսների, շարականների երգեցողությամբ է անցնում ողջ արարողությունը, հավատացյալները խորհրդանշորեն վերապրում են աշխարհի վաղճանին սպասվող այն իրադարձությունը, երբ բացվում են Աստծո արքայության դռներն ու արթարները մուտք են գործում այնտեղ։ Ծաղկազարդի խորհրդից հետո մենք մտնում ենք ավագ շաբաթ։ Մեր տիրոջ կյանքի ամենակարևոր մի քանի օրերը, երբ մեր Տերը պիտի մատնվի, պիտի խաչվի, պիտի թաղվի, բայց պիտի հարություն առնի և հաղթանակ տանի մահվան հանդեպ։ Եվ կարևոր է, որ մենք քրիստոնյաներս, որ ապրում ենք երկրի վրա, մենք էլ կարողանանք արթնությամբ, պատրաստությամբ և հոգևոր և ֆիզիկապես, ուրեմն պատրաստվածությամբ մոտենանք այս բոլոր խորհուրդներին։ Հնում այս արարողությունը կատարվում էր դրսում եկեղեցիների գլխավոր դռան առջև։ Ժամանակի ընթացքում, սակայն, տարբեր հանգամանքներով պայմանավորված, արարողությունը եկեղեցուն ներս է տեղափոխվել խորանի դիմաց։ Երկխոսության ձևով է կատարվում դռնբացեքը։ Փակ խորանի առջև ծնկած հոգևորականները ժողովրդին են խորհրդանշում այն մարդկանց, որոնք փորձում են արժանանալ երկնքի արքայությանը։ Վարագույրից ներս գտնվող հոգևորականն արքայության դուռը մտնելու պայմաններն է առաջադրում։ Այս դեպքում վարագույրված խորանը երկնքի արքայությունն է խորհրդանշում։ Այս հոգեպարար արարողությունը ամենքիս մղում է մի պահ մտածելու մեր կյանքի մասին, մեր անցած ուղու մասին, տեսնելու մեզ, արդյոք եթե հենց այսօր լիներ այդ ահեղ դատաստանը, մենք պատրաստ կլինեինք կանգնելու Տիրոջ առաջ, եթե այս պահին պատրաստ չենք, ուրեմն հենց այս պահից սկսած պիտի որոշենք մեր կյանքը փոխել։ Երբ այլևս ավարտվում է վարագույրից ներս գտնվող և ծնկած հոգևորականների միջև հարցու պատասխանը, և երբ հաստատվում է հավատացյալների Տիրոջ արքայությունը ժառանգելու պատրաստ լինելը, Աստված խորհրդանշորեն բացում է երկնքի դռներն ու ընդունում նրանց։ Արթարները մուտք են գործում Տիրոջ արքայություն, արժանանում Աստծո ներկայության մեջ հավիտենապես ապրելուն։ Իսկ նրանք, ովքեր ոչ մի կերպ պատրաստ չեն եղել իրենց երկրային կյանքի ընթացքում արքայությունը ժառանգելուն, հեռու են մնում երանական այդ կյանքից։ Սակայն արարողության խորհրդի համաձայն երկնքի արքայությունը կարող են ժառանգել ոչ միայն արթարները, այլև բոլոր այն մեղավորները, որոնք կզղճան, կապաշխարեն ու Տիրոջը կմոտենան։ Մերի Հովսեփյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։